Երկամի ընդմիջումից հետո Սերգեյ Խաչատրյանը դարձյալ Երևանում է։ Երկու բացառիկ համերգով Երևանյան միջազգային փառատոնի հյուրն է։ Համերգային ծրագրերով գերհագեցած տարի է։ Սերգեյն այս տարի Բրյուսելի Բոզար մշակութային համալիրի ռեզիդենտ մենակատարն է։ Նրա համերգացանկը ճշգրտված է մինչև տարեվերջ, բայց նա արել է ամենը, որ հարազատ քաղաքում փոքրինչ երկար մնա։ Հանդիպումներ վաղուց սպասված վարպետության դաս և այդ Թումում։ Թումոյի թմբաթախմբի հատուկ կատարումն է հատուկ հյուրի համար։ Սաների հարցերն էլ շատ են ջութակի նախապատվությունների մասին։ Հիմա Սերգեյը նվագում է Էժեն Իզայի գործիքը, որը 10 միլիոնից ավելի է գնահատվում և որը Խաչատրյանի ձեռքերում առանձնահատուկ հմայք և հնչողություն ստացավ։ Նրա ջութակի հնչյունները գերում են ոչ միայն հանդիսատեսին, այլև գործընկերներին։ Ազգային ֆիլհարմոնիկում փաստում են, գրեթե 100 դար շարունակվող գործակցությունը վաղուց արդեն վերածվել է ջերմ բարեկամության։ Սերգեյի հետ ցանկացած ամերգը էս արդեն երևի 25 տարիների ընթացքում, որ ես ունեցել եմ, ինձ համար առանձնահատուկ զգացումներ են, և ես ինձ համար ինքը լավագույն ջութակահարն է աշխարհում կոմպլեքսով։ Ինքը ինձ համար լավագույնն է, և ես միշտ ինձ համար մեծ պատասխանատվություն ու հաճույք է, երբ որ ես իրեն հետ պետք է հանդես գամ։ Այս համագործակցությունը արդեն այնքան երկար տարիներ է, որը նաև ֆիլհարմոնիկի հետ ընկերության է վերածվել։ Շնորհակալ եմ, որ ընդհանրապես աշխարհում կա Սերգեյ Խաչատրյան։ Հետհեղափոխական Հայաստանում անցկացրած երկու շաբաթվա ընթացքում Սերգեյն ամեն օր նոր բացահայտումներ է արել և վստահորեն փաստում է, ամենադժվարը մարդկանց մտածողությունն է փոխվում, և յուրաքանչյուրը հեղափոխությունը պետք է սկսի իրենից։ Մեծ հեղափոխության անելու համար ժողովուրդը մի քիչ պետք է իր գիտակցությունը փոխի։ Ամեն մեկը, եթե այդ գիտակցությունը ունենա և սկսի առաջերտին իրանից, ոչ թե միշտ պահանջել ոնց որ Փաշինյանից և բոլոր ասում են, չէ, ինչ մեծ ակնկալիքներ ունեն այդ մեկ մարդուց, որ ամեն ինչ պետք է փոխի և աշխարհը շրջի, բայց ես կարծում եմ, որ առաջերտին մենք մեզանից պետք է սկսենք։ Մեկնումից առաջ Սերգեյը կնոջ և նորածին որդու հայկի հետ վայելում է Երևանյան աշնան վերջին ջերմությունը։ Այս ջերմությամբ է լցված մեկնելու են Բրյուսել։ Առաջիկա համերգն այնտեղ է Նարեկ Հախնազարյանի և Լուսինե Խաչատրյանի հետ Բոզար համերգասրահում։ Նունե Ալեքսանյան, Հովհաննես Քյոսեյան, Էդգար Դավթյան, Լուրեր։